Բարի գալուստ ավետարանի ճշմարտությունը հաղորդում Էնդրու Ոմքի հետ, ծառայություն, որը հիմնված է Աստծո անվերապահ սիրո և շնորհքի վրա։ Նոր ուխտի մեջ մենք համարձակություն ունենք սրբության սրբոցը մտնելու նոր և կենդանի ձևով։ Երկար ժամանակ ես Աստծուն էի ձգտում ասելով «Ուր ես Տեր», բայց երբ Էնդրուի ուղերձը լսեցի, ներսս լուսավորվեց ճրագի պես և ես ուղղակի հասկացա, որ Աստված այստեղ է, ինձ հետ։ Իսկ այժմ ահա և Էնդրյուն։ Բարի գալուստ ավետարանի ճշմարտությունը հաղորդման ուրբաթօրվա թողարկում։ Այսօր 4 շաբաթ տևած ուսուցմանս վերջին օրն է, որ սովորեցնում եմ շնորհքի և հավատքի հավասարակշռության մեջ ապրելու մասին։ Ահա նաև այս թեմայով գրածս գիրքը, այն գրածս առաջին գիրքն է, որի վերնագիրն է Շնորհք և հավատք, որի նորովի թարմացված տարբերակն արդեն հասանելի է։ Աստված այս ուսուցումն օգտագործել է իմ կյանքում, և այն ավելի քան 30 տարի ինձ համար ծառայել է որպես հիմնարար ճշմարտություն։ Հորդորում եմ ձեզ այն ձեռք բերել, քանի որ այսօր վերջին օրն է, որ ձեզ նյութեր կառաջարկեմ շնորհքի և հավատքի վերաբերյալ։ Դուք դրանք կարող եք ձեռք բերել մեր կայքում, իսկ այսօր մենք այն վերջին անգամ ենք առաջարկում, քանի որ երկուշաբթի օրվանից սկսած մենք անցնելու ենք բոլորովին նոր թեմայի։ Այսօրվա թեման կյանք փոխող է, քանի որ անցած շաբաթ ես անդադար խոսել եմ այն մասին, որ ամեն բան Աստծո շնորհքով է արվում։ Աստված բացարձակ անկախ է գործում։ Ես կամ իմ պահվածքը չէ, որ Աստծուն ստիպում են շարժվել։ Աստված արդեն շարժվել է, իսկ իմ հավատքը պարզապես դրական արձագանքն է այն ամենի հանդեպ, ինչ Աստված արդեն արել է։ Հավատքով ես ընդունում եմ այն ամենը, ինչ Տերն արդեն շնորհքով արել է։ Ես արդեն ասել եմ ձեզ, թե ինչպես է այս ամենն անդրադարձել Աստծո հետ ունեցած իմ անձնական շփման վրա։ Քանի որ հասկացել եմ, որ Աստված ինձ սիրում է անկախ իմ արժանիքներից, և դա ինձ հանգստացնում է։ Այս մասին 100 անգամ արդեն խոսել եմ անցած շաբաթվա ընթացքում։ Ես գիտեմ, որ շատերն են մեզ դիտում և իրականում նույն բանն եմ ասում տարբեր խոսքեր մեջ բերելով և տարբեր տեսանկյուններից նայելով։ Ոմանք գուցե մտածեն, դե արդեն խոսվել է այդ մասին, գուցե առաջ անցնենք, մի այլ բան սովորեցնենք։ Սա ինձ մի պատմություն է հիշեցնում մի հովվի մասին, ով քարոզում էր եկեղեցում այնտեղ հովիվ դառնալու համար։ Վերջինս քարոզում էր Հովհաննեսի 3:16 խոսքի համեմատ և բոլորը կարծում էին, որ հիանալի քարոզ էր։ Ուստի նրա օգտին քվեարկեցին և նրան հովիվ ընտրեցին։ Նա էլ տեղափոխվեց այդ քաղաք և սկսեց հովվություն անել։ Եվ հաջորդ իսկ կիրակի կրկին քարոզեց Հովհաննեսի 3:16 խոսքի հիման վրա։ Ժողովուրդը ենթադրեց, թե հովիվը մոռացել էր, որ նախորդ շաբաթ նույն թեմայով է քարոզել։ Եվ սխալմամբ նույն թեմայից է խոսում, ուստի ոչ ոք ոչինչ չասաց, բայց երրորդ կիրակի ևս այդ հովիվը խոսեց Հովհաննեսի 3:16 խոսքի մասին և մարդիկ սկսեցին կասկածել, որ այս մարդն ուշադրություն չի դարձնում, թե ինչ է քարոզում։ Բայց կրկին լռեցին։ Վերջապես այն բանից հետո, երբ չորրորդ կիրակին անընդմեջ այս մարդը նույն Հովհաննես 3:16-ի մասին քարոզեց, ժողովուրդը հավաքվեց և ավագներից մեկին խնդրեց, որ խոսի հովվի հետ։ Վերջինս ասաց. «Հովիվ, դուք 4 շաբաթ անընդմեջ Հովհաննես 3:16 խոսքն եք քարոզում, ուրիշ բան այլևս չգիտեք»։ Իսկ հովիվը պատասխանում է. «Երբ որ սկսեք ապրել համաձայն Հովհաննես 3:16 խոսքի, այն ժամ կսկսեմ ուրիշ թեմա քարոզել»։ Ամեն։ Գիտեք, եթե մենք մի թեմայի շուրջ այնքան քարոզեինք, մինչև դա կենսակերպ դառնար, ապա այսքան շատ ուղերձների կարիք այսօր չէինք ունենա։ Ուստի այսօր էլ շատերը կգտնվեն, ովքեր մտածում են, դե դու միշտ նույն բաներն ես խոսում Աստծո սիրո մասին, ասելով, որ այն շնորհքով է մեզ տրվում, և մենք չենք կարող այն վաստակել։ Բայց խոստանում եմ ձեզ, երբ սկսեք ազատ ապրել Աստծո շնորհքի տակ, այն ժամ ես էլ կսկսեմ նոր թեմա քարոզել։ Թույլ տվեք բացել առաջին Հովհաննես 2-րդ գլուխը, այստեղ կամենում եմ ձեզ հետ մի թեմայով կիսվել, որը ես կոչում եմ հոգևոր դիսլեքսիա։ Դիսլեքսիան այն է, երբ մարդ ամեն բան ետ ու առաջ է տեսնում։ Օրինակ, բույր բառը դիսլեքսիա ունեցող մարդը կընթերցի բյուր։ Երկու բառերն էլ նույն հնչյուններից են կազմված, մինչդեռ իմաստով բույրը բոլորովին տարբեր է բյուրից։ Դիսլեքսիկ մարդիկ տեսնում են նույն տառերը, բայց թարս ու շիտակ են այն ընկալում, և բոլորովին այլ բառ են ստանում արդյունքում։ Նույն կերպ գոյություն ունի նաև հոգևոր դիսլեքսիա։ Թույլ տվեք պարզապես մի քանի խոսք կարդամ Աստվածաշնչից և ցույց տամ, թե ինչպես են հոգևոր դիսլեքսիա ունեցող մարդիկ այդ խոսքերը հակառակ իմաստով հասկանում։
Ահա առաջին Հովհաննես 2-րդ գլխի առաջին խոսքը. Իմ որդյակներ, սա գրում եմ ձեզ, որ չմեղանչեք, եւ եթե մեկը մեղանչի, բարեխոս ունենք հոր մոտ Հիսուս Քրիստոս արդարին, եւ նա քավություն է մեր մեղքերի համար, եւ ոչ միայն մերինների, բայց բոլոր աշխարհքինն էլ։ Եվ սրանով գիտենք, որ ճանաչեցինք նրան, եթե նրա պատվիրանքները պահենք։ Հոգևորապես դիսլեքսիկ մարդիկ այս հատվածի 3-րդ խոսքն ընկալում են այսպես. Եթե ուզում ենք նրան ճանաչել, ապա պետք է պահենք նրա պատվիրանները։ Ես ուզում եմ ճանաչել նրան, հետևաբար ես պետք է պահեմ պատվիրանքը, որպեսզի Աստծուն ճանաչեմ։ Իրականում այս խոսքի իմաստը դա չէ։ Պատվիրանքը պահելը չի կարող Աստծուն ճանաչելու պատճառ դառնալ։ Կարող եք նայել Հիսուսի օրերի փարիսեցիներին, ովքեր պահում էին պատվիրանները։ Ընկերներ, նրանք սուրբ կյանքով էին ապրում, նրանք իրենց այգիներում աճող անանուխի, սամիթի և չամանի տասանորդները տալիս էին, պահում էին պատվիրանները, բայց չէին ճանաչում Աստծուն։ Պատվիրանները պահելը չի կարող Աստծուն ճանաչելու պատճառ դառնալ։ Ընդհակառակը, Աստծուն ճանաչելն է պատճառը, որ պահեք պատվիրանները։ Իրականում, եթե Աստծուն ճանաչեիք, եթե իմանայիք, թե որքան բարի է նա, որքան շատ է ձեզ սիրում, որքան եք ամենում ձեզ օրհնել եւ իմանայիք, թե ինչ հրաշալի ծրագրեր ունի նա ձեզ համար, դուք ուղղակի սուրբ կապրեիք, կհետևեիք նրան։ Դուք ոչ մի անցք չէիք թողնի սատանայի համար, որպեսզի նա խցկվեր ձեր կյանք եւ այդ օրհնություններից գեթ մեկը գողանար ձեզանից։ Եթե իսկապես ճանաչեիք Աստծուն, սուրբ կյանքով կապրեիք։ Այդ պատճառով էլ հաճախ նայում ենք մարդկանց, ովքեր անսուրբ կյանքով են ապրում, եւ ասում ենք, նրանք Տիրոջը չեն ճանաչում։ Բայց շատ հնարավոր է, որ նրանք ճանաչում են Աստծուն որպես փրկիչ, բայց սուրբ կյանքով չեն ապրում, քանի որ Աստվածաշունչն ասում է. հավատքը լսելուց է, լսելը Աստծո խոսքից։ Գուցե միակ բանը, որ նրանք լսել են Աստվածաշնչից, այն է, որ իրենք կարող են հավատալ եւ ներում ստանալ իրենց մեղքերի համար։ Այդ է նրանց ամբողջ հավատքը։ Նրանք խոսքի շարունակությունը չեն լսել, դրա համար էլ անորակ կյանքով են ապրում եւ անորակ պտուղներ են բերում, քանի որ ճշմարտությունը չեն լսել։ Բայց մեծ հաշվով կարելի է ասել, որ անսուրբ կյանքով ապրող մարդիկ այդպես են ապրում, քանի որ իրականում Աստծուն չեն ճանաչում։ Աստծուն ճանաչելը մարդուն վերափոխում եւ դարձնում է սուրբ կյանքով ապրող։ Ոչ թե սուրբ կյանքով ապրելն է քեզ օգնում Աստծուն ճանաչել, այլ Աստծուն ճանաչելով է մարդ սկսում սուրբ կյանքով ապրել։ Իսկ հաջորդ խոսքում գրված է. ով որ ասում է, թե ճանաչեցի նրան եւ նրա պատվիրանները չի պահում, ստախոս է եւ ճշմարտությունը չկա նրանում։ Ոչ ոք չի կամենում ստախոս լինել, ոչ ոք չի կամենում ամբողջովին ճշմարտությունից հեռու լինել։ Մենք կամենում ենք Աստծուն ճանաչել, ուստի ինչ պետք է անենք։ Մարդիկ այս խոսքերը կարդում են եւ ասում. ուղղակի կպահեմ նրա պատվիրանները եւ կճանաչեմ նրան։ Բայց սա դիսլեքսիա է, քանի որ այս խոսքի ճիշտ հակառակն է։ Պատվիրանքը պահելը քեզ չի օգնի ճանաչել Աստծուն, այլ Աստծուն ճանաչելն է, որ քեզ կօգնի պահել պատվիրանները։ Հրաշալի է 5-րդ խոսքում գրված է, բայց ով որ նրա խոսքը պահի, հիրավի Աստծո սերը նրանում կատարյալ է, սրանով ճանաչում ենք, որ նրանում ենք։ Շատերը այս խոսքը կարդալիս ասում են. ես ուզում եմ, որ սերն իմ մեջ կատարյալ լինի, ինչ պետք է անեմ դրա համար։ Պետք է պահեմ խոսքը, իսկ հետո Աստծո սերը կատարյալ կլինի։ Ոչ, իրականում այս խոսքն ասում է, երբ Աստծո սերը ձեզանում կատարյալ լինի, այնժամ դրա արդյունքում կպահեք Աստծո խոսքը։ Խոսքը պահելը սերը չի կարող կատարյալ դարձնել։ Դուք պետք է ստանաք սերը, որից հետո այն ձեզ կօգնի գործել խոսքի հիման վրա եւ արդյունքում սուրբ կյանքով ապրել։ Ընկերներ, հուսով եմ հասկանում եք, թե ինչ եմ ասում։ Գուցե հեռուստադիտողներից շատերն ասեն, որ տարբերություն չեն տեսնում ընդհանրապես։ Բայց տարբերությունն ահռելի է։ Մի բան է, եթե ես ձեր կողմից ընդունելության արժանանամ իմ գործերի պատճառով, բայց բոլորովին այլ բան է, եթե դուք ինձ ընդունեք եւ սիրեք անկախ իմ գործերից։ Եվ հենց ձեր այդ սիրուց դրդված ես կսեմ գործել ձեզ համար։ Ես ինչ-որ բան չեմ անում ձեր կողմից ընդունվելու համար, այլ ինչ-որ բան անելով երախտագիտությունս եմ հայտնում ձեզ ինձ ընդունելու համար։ Ահա տարբերությունը։ Կարող ենք ամուսնական կյանքի օրինակը բերել։ Մի բան է, եթե դուք ամեն տարեդարձ կամ այլ նշանակալի օր հիշում եք եւ այդ օրերին նվերներ եք գնում եւ դա անում եք զուտ այն պատճառով, որպեսզի տանը կռիվ չծագի դրանից։ Բայց բոլորովին այլ բան է, երբ անկախ այդ օրերը հիշել չհիշելուց կամ նվերներ գնել չգնելուց, ձեր կողակիցը ձեզ անվերապահորեն սիրում է
Մի բան է ինքնակամ նվեր տալը, բայց բոլորովին այլ բան է, երբ այդ նվերը քեզանից պահանջում են։ Երբ Ջեյմին եւ ես դեռ նոր էինք ամուսնացել, Ջեյմիի ընտանիքը հետևում էր այս սովորույթներին, իսկ իմ ընտանիքը հակառակն էր։ Իմ ընտանիքում ծննդյան օրը նվեր ստանալն արտասովոր բան էր։ Մենք ծննդյան օրը նվերներ չէինք տալիս։ Այլ տորթ էինք ուտում երբեմն, մեզ համար հատուկ օրեր չկային, այսպես ասած։ Բայց Ջեյմիի ընտանիքում այդպես չէր։ Եթե չեմ սխալվում, Ջեյմիի հայրիկի ծնունդն էր կամ էլ սուրբ ծնունդն էր, լավ չեմ հիշում։ Ամեն դեպքում ես Ջեյմիի հոր համար նվեր էի պատրաստել։ Բայց արդեն ուշ էր։ Ես վաղ առավոտյան չէի վազել այդ նվերի ետևից, ուստի երբ նվերը նրան տվեցի, արդեն օրն ավարտին էր մոտենում։ Եվ նա մի տեսակ նեղացած ասաց, արդեն մտածում էի ինձ համար նվեր չես պատրաստել։ Դրանից հետո քիչ էր մնում նվերը ետ վերցնեի։ Ամեն, ես քեզ չեմ տա ոչինչ, եթե դու այդպիսի վերաբերմունք ես դրսևորում։ Կարծես թե ես իրեն պարտք էի եւ պարտքը վճարելն ուշացրել էի։ Հասկանում եք, այդ վերաբերմունքը գողացավ պահի ուրախությունս։ Նույն կերպ շատերն այսօր Աստծուն ծառայելը դիտարկում են որպես պարտավորություն եւ պարտականություն, որով հաճեցնում են մի ջղայն Աստծո եւ ստիպում նրան իրենց օրհնել։ Վստահեցնում եմ ձեզ, Աստծո հետ ձեր ունեցած շփումը լրիվ կփոխվի, երբ գիտակցեք, որ Աստված բարի է եւ երբեք ձեզ չի մերժի։ Նա քեզ երբեք չի թողնի, երբեք իր կոչումն ու պարգևները չի վերցնի։ Անգամ եթե կասկածես, Աստված հավատարիմ կմնա քեզ։ Բացի այդ, մենք Աստծուն չենք ծառայում, որպեսզի նա մեզ օրհնի, այլ ծառայելով մեր երախտագիտությունն ենք հայտնում Աստծուն այն ամենի համար, որ նա արդեն արել է մեզ համար։ Դա ամեն բան փոխում է։ Եթե իսկապես ընդունեք այս ճշմարտությունը, այն կատարելապես կփոխի ձեր փոխհարաբերությունները, եթե միայն սկսեք ծառայել Աստծուն սիրուց դրդված, այլ ոչ թե սիրված լինելու համար։ Թույլ տվեք մեջբերել Հռոմեացիների 6-րդ գլուխը, մեկ այլ տեղ, որը կրկին հոգևոր դիսլեքսիայի օրինակ կարող է ծառայել։ Եվ եթե ամբողջ Հռոմեացիների գիրքը կարդայիք, ապա կտեսնեիք, որ համատեքստում 6-րդ գլուխը խոսում է Աստծո շնորհքի մասին։ Ահա ինչի մասին է ավետարանը։ Հռոմեացիների գրքի 6-րդ գլխի 20-րդ խոսքում գրված է, որովհետև երբ որ մեղքի ծառա էիք, ազատ էիք արդարությունից։ Ես մինչև 22-րդ խոսքն եմ ընթերցելու, բայց մինչ այդ մի քանի սահմանումներ կտամ։ Ինչ նկատի ունի այս խոսքը, երբ որ մեղքի ծառա էիք ասելով։ Նկատի ունի նախքան վերստին ծնունդը մենք մեղքի ծառա էինք։ Ծառա բառը այստեղ ստրուկ իմաստ ունի, այսինքն մեղքը մեզ ստրկացրել էր։ Ուստի նախքան մեր վերստին ծնվելը, որովհետև երբ որ մեղքի ծառա էիք, ազատ էիք արդարությունից։ Ինչ է նշանակում արդարությունից ազատ լինել։ Արդյոք նշանակում է, որ այն մարդիկ, ովքեր վերստին ծնված չեն, ճիշտ կամ բարի բաներ չեն կարող անել։ Իհարկե ոչ։ Կան մարդիկ, ովքեր Աստծուն չեն ճանաչում, բայց բարի են իրենց ընտանիքների եւ որոշ մարդկանց հանդեպ։ Նրանք լավ են վերաբերվում այն մարդկանց, ովքեր լավ են իրենց հետ։ Կան մարդիկ, ովքեր պարզապես տանից դուրս են գալիս բարություն անելու համար։ Նրանք նորարարություններով են հանդես գալիս, օգնում են մարդկանց։ Աստծուն չճանաչող մարդիկ եւս բարի գործեր կարող են անել։ Այստեղ հեղինակը նշում է պարզապես, որ այդ բարի գործերը չեն կարող փոխել մարդու էությունը։ Դու կարող ես բարի լինել, կարող ես բարի գործեր անել, եկեղեցի հաճախել, տասանորդներդ վճարել, բայց եթե սիրտդ չփոխվի, ապա արածդ բարի գործերը չար էությունդ չեն կարող փոխել։ Ամենքս էլ Աստծուց հեռացած ենք ծնվել եւ պետք է վերստին ծնվենք։ Քո բարությունը չի կարող փոխել ներքին չարությունդ։ Եփեսացիների 2-րդ գլխի 1-ից 3 խոսքերում գրված է, որ մինչև վերստին ծնվելը ամենքս էլ սատանայի զավակ ենք եղել։ Դա է եղել մեր հիմքը եւ այն փոխելու համար մենք պետք է վերստին ծնվենք։ Մեր բարությունը չի կարող այդ հիմքը փոխել։ Հին կտակարանում Երեմիայի 13:23-ում գրված է. «Միթե ինձը կփոխի իր խայտուցները»։
Ակնհայտ է, որ ոչ։ Մարդն էությամբ մեղավոր է եւ վերստին ծնվելու կարիք ունի։ Մարդ չի կարող իր բարի գործերով փոխել իր մեղավոր բնությունը։ Ահա թե ինչ է ասում այս խոսքը, գրված է, որովհետեւ երբ որ մեղքի ծառա էիք, ազատ էիք արդարությունից։ Այսինքն դուք էլի կարող էիք ճիշտ ու բարի բաներ անել, բայց այն ձեզ արդարացնել չէր կարող։ Դուք կրկին էությամբ մեղավորներ կմնայիք։ Հռոմեացիների 6-րդ գլխի 21-րդ խոսքում գրված է. Արդ ինչ պտուղ ունեիք այն ժամանակ, որոնց համար հիմա ամոթ եք քաշում, որովհետև նրանց վերջը մահ է։ Բայց հիմա, որ մեղքից ազատված եւ Աստծո ծառա եղած եք, ձեր պտուղն ունեք սրբանալու համար եւ նրա վերջը հավիտենական կյանքն է։ 22-րդ խոսքում նույն եզրույթներն են կիրառված, բայց հակառակ ուղղությամբ։ 20-րդ խոսքում գրված է. դուք մեղքի ծառա էիք։ Այստեղի նկատի ունի նախքան վերստին ծնունդը։ 22-րդ խոսքում գրված է. բայց հիմա Աստծո ծառա եք։ Այսպիսով, եթե մեղքի ծառա լինել ասելով նկատի ունի վերստին չծնված լինելը, ապա Աստծո ծառա լինել ասելով նկատի ունի վերստին ծնված լինելը։ 20-րդ խոսքում գրված է. ազատ էիք արդարությունից, բայց դա չի նշանակում, որ մարդ ճիշտ բան չէր կարող անել, այլ ուղղակի նշանակում էր, որ արդարությունը չէր կարող փոխել մարդու էությունը։ Նա շարունակում էր մնալ էությամբ մեղավոր։ 22-րդ խոսքում գրված է. այժմ մեղքից ազատ եք։ Արդյոք սա նշանակում է, որ վերստին ծնունդից հետո մարդը այլևս մեղք չի գործելու։ Իհարկե ոչ։ Մի անգամ ռադիոհարցազրույց ունեցա մի երիտասարդի հետ, ով ասում էր, որ ինքը չի կարող մեղք գործել, որ բացարձակ սուրբ է եւ իր համար պարզապես անհնար է, որ վերստին ծննդից հետո մեղք գործի։ Ինձ համար շատ դժվար էր նրա հետ զրուցելը, այդուհանդերձ մինչ հիմա նա միակն էր, ով նման բաներ էր խոսում։ Մեզանից շատերը քաջ գիտեն, որ վերստին ծնունդից հետո էլ է հնարավոր մեղք գործել։ Որպես փաստ ընթերցեմ առաջին Հովհաննեսի 2-րդ գլխի առաջին խոսքը, որտեղ գրված է. Իմ որդյակներս, սա գրում եմ ձեզ, որ չմեղանչեք եւ եթե մեկը մեղանչի, բարեխոս ունենք հոր մոտ Հիսուս Քրիստոս արդարին։ Հեղինակն այստեղ հենց հավատացյալներին է գրում եւ միևնույն ժամանակ ասում է, եթե մեղք գործեք, բարեխոս ունենք հոր մոտ Հիսուս Քրիստոս արդարին։ Ուստի շատերը քաջատեղյակ են, որ որպես քրիստոնյաներ անգամ մենք կարող ենք մեղքեր թույլ տալ։ Բայց նաև գրված է, որ մենք մեղքից ազատ ենք։ Սա չի նշանակում, որ դու չես կարող մեղք գործել այլևս, այլ նշանակում է, որ այդ գործածդ մեղքն այլևս չի կարող փոխել քո վերստին ծնված արդար էությունը ճիշտ այնպես, ինչպես բարի գործերդ չէին կարող փոխել քո մեղավոր էությունը նախքան վերստին ծնունդդ։ Սա զորավոր ճշմարտություն է, այն նման է մետաղադրամի, եթե դու դրամի մի երեսն ընդունում ես որպես ճշմարտություն, ապա մյուս կողմն էլ է ճիշտ։ Դու չես կարող ասել, ես մի կողմն եմ ընդունում եւ հավատում եմ, որ բարիք անելով մեղավոր էությունս չի փոխվի, ես վերստին ծննդի կարիք ունեմ։ Եթե սա ընդունում եք, ապա մյուս կողմն էլ պետք է ընդունեք, որ վերստին ծնվելուց հետո եթե մեղք գործեք, ապա դա ձեր արդարությունը չի կարող փոխել, քանի որ դուք վերստին եք ծնվել։ Աստծո պատկերի պես ստեղծված ճշմարտության արդարությունով եւ սրբությունով։ Եփեսացիս 4:24։ Եվ այս ամենը գործում է Աստծո շնորհքի միջոցով։ Քո բարությունը չէ, որ փրկություն է բերում։ Բայց երբ փրկվում ես, ապա վատ գործերդ չեն կարող փոխել քո փրկությունը։ Ձեր վատ գործերը աստվածահաճո կյանքով ապրելու եւ Աստծուն փնտրելու պակասը կարող են ձեր ուշադրությունը հեռացնել Տիրոջից։ Եվ Պետրոսի պես դուք էլ կսկսեք սուզվել։ Աստված ոչինչ չի փոխել։ Այլ դու այլևս կենտրոնացած չես Տիրոջ վրա, այդ իսկ պատճառով էլ կատարյալ խաղաղության մեջ չես։ Կարևոր է, որ մենք սուրբ ապրենք։ Կարևոր է, որ մենք Աստծուն փնտրենք։ Բայց Աստված հայտնեց իր սերը դեպի մեզ, որ երբ որ մենք դեռ մեղավոր էինք, Քրիստոսը մեզ համար մեռավ։ Քո բարությունը չէ պատճառը, որ Աստված քեզ սիրում է, ոչ էլ քո չարությունը կարող է պատճառ լինել, որ Աստված քեզանից հեռանա։ Աստված քեզ սիրել է, երբ դեռ ծնված էլ չէիր։ Բայց կան բաներ, որոնք անելով դու կարող ես ավելի զգայուն դառնալ Աստծո սիրո հանդեպ, որ քեզ կօգնի հասկանալ եւ ընդունել այն։ Երբ մարդ մեղքի մեջ է ապրում, այլ կերպ ասած, մեղքը նրան հիմար է դարձնում։ Մեղքը մարդուն հոգևորապես բթացնում է եւ անհեռանկարային է դարձնում։ Ինչպես նաև մարդու սիրտը խստացնում է Աստծո առջև։ Ուստի եթե մեղքի մեջ եք ապրում, դադարեք, բայց մի դադարեք այն նպատակով, որ Աստված ձեզ սիրի, քանի որ Աստված ձեզ անվերապահորեն է սիրում, անկախ ձեր պահվածքից։ Եվ եթե դուք իսկապես ճանաչեիք Աստծուն եւ իմանայիք, թե որքան է ձեզ սիրում, ապա կպահեիք նրա պատվիրանները։ Սուրբ կյանքով կապրեիք։ Դուք կապշեիք ուղղակի տեսնելով այն գործերը, որ Տերն արել է ձեր կյանքում, վստահեցնում եմ ձեզ, մնացած ամեն բան դժգույն կլիներ համեմատած Տիրոջ արածին։
Սատանան ամեն աշխարհիկ մեթոդ կիրառում է, որպեսզի ձեզ շեղի Աստծո խոսքից եւ նրա հետ ժամանակ անցկացնելուց, բայց եթե դուք իսկապես ճաշակեք Աստծուն եւ տեսնեք, թե որքան բարի է նա, ապա 100%-ով ձեզ կընծայեք Աստծուն։ Ինձ հետ հենց այդպես էլ եղավ։ Ես վկայել եմ այդ մասին, 10 տարվա քրիստոնյա էի, բայց վստահում էի սեփական բարությանս եւ սուրբ կյանքով էի ապրում, իմ մարդկային դատողության փորձելով վաստակել Աստծո օրհնությունները։ Բայց հուսահատվում էի, այդպես վարվելով չհասա այնտեղ, որտեղ փափագում էի լինել։ Ես աղոթում էի հորս բժշկության համար, բայց նա մահացավ ճիշտ այնպես, ինչպես մեր հարևան անհավատը։ Ես ոչ մի օգուտ չէի տեսնում, ես հավատում էի Աստծուն, վերստին ծնված էի, բայց ոչ մի օգուտ չէի տեսնում մինչև այն պահը, երբ դադարեցի ինքս ինձ վստահելուց եւ հասկացա, որ Աստված ինձ սիրում է անկախ ամեն ինչից։ Երբ ես դա հասկացա, երբ իրականում վերապրեցի այդ սերը, դրանից հետո մինչև հիմա ես փնտրում եմ Աստծուն իմ ողջ էությամբ, իսկ դա 47 տարի առաջ էր։ Ես էլ եմ սիրում Աստծուն եւ դա ինձ քաջալերում է։ Աստծո սերն ինձ մոտեցրեց Աստծուն, ոչ թե նրա կողմից պատժվելու վախը։ Եվ եթե դուք հասկանաք այս ճշմարտությունը, ապա հանկարծ կսկսեք ապրել մի այնպիսի սուրբ կյանքով, որի համար նախկինում ջանք եք դրել եւ մարդկայնորեն պայքարել եք։ Ես իրոք հավատում եմ դրան, գիտեմ, որ բոլորը չէ, որ կընդունեն ասածս, քանի որ այս ամենը հայտնությամբ է տրվում։ Բայց հավատում եմ, որ Աստված այս հաղորդաշարի միջոցով շատերի հետ է խոսել, խորապես իր սերն է դրել շատերի սրտում եւ շատերին է հայտնել, որ հիանալի ծրագիր ունի իրենց համար, որ ամենևին բարկացած չէ իրենց վրա, ոչ էլ հիասթափված է իրենցից։ Այլ այնպես է, կարծես դուք երբեք էլ մեղք չեք գործել։ Եթե մեղքի մեջ եք ապրել, դրա համար հետևանքներ կան, որոնց հետ կարծում եք պետք է առնչվեք։ Գուցե անգամ դուք բանտում եք կամ պետք է փոխհատուցեք այն վնասը, որ հանրությանն եք հասցրել, բայց Աստծո աչքին դուք այնպիսին եք, կարծես երբեք մեղք չեք գործել։ Գուցե դուք ձեր ամուսնությունն եք ավերել, դավաճանելով ձեր կողակցին կամ ցավեցնելով նրան, եւ դրա համար կան հետևանքներ։ Բայց Աստված ձեզ սիրում է այնպես, կարծես երբեք մեղք չեք գործել։ Այն պահին, երբ դու նրան քեզ Տեր ես ընդունում, նա սրբում է այդ ամենը եւ քո դեմ ոչինչ չի պահում, բայց դու ապրում ես մի աշխարհում, որտեղ մարդիկ ոխ են պահում։ Եթե դու ամուսնությունդ ես փչացրել, ապա կարող ես եռանդուն լինել եւ այնպիսի բաներ անել, որոնցով ետ կնվաճես կողակցիդ վստահությունը եւ սերը։ Բայց ես վստահեցնում եմ ձեզ, որ Աստված իր սերը տվել է քեզ ոչ թե նրա համար, որ դու այն վաստակել ես, այլ տվել է քեզ որպես նվեր։ Հռոմեացիս 6:23-ում գրված է, որովհետև մեղքի վարձքը մահն է, բայց Աստծո շնորհքը հավիտենական կյանք։ Դու այն չես կարող վաստակել, այլ որպես նվեր ես ստանում։ Հենց հիմա կան մարդիկ, ովքեր մեզ դիտում են եւ երբեք այս սիրո պարգևը չեն ստացել։ Դուք հավատում եք, որ Աստված գոյություն ունի, դուք գիտեք, որ մեղանչել եւ պակասվել եք, բայց երբեք հավատքով չեք ընդունել այս պարգևը։ Նաև ցանկանում ենք ձեզ այս նյութերն ուղարկել, ապրել շնորհքի եւ հավատքի հավասարակշռության մեջ գիրքը, ուսումնական ձեռնարկը CD եւ DVD տարբերակներով։ Այս նյութերն ունենալու շատ տարբերակներ կան եւ ես վստահ եմ, որ դրանք մեծ օրհնություն կդառնան ձեզ համար։ Ողջույն, ես Էնդրու Ոմակն եմ եւ ցանկանում եմ ձեզ խրախուսել, որպեսզի մեզ օգնեք տարածել ավետարանը սոցիալական կայքերում։ Միանալով մեր Facebook-յան էջին դուք բացառիկ նյութեր կարող եք ստանալ Էնդրյուից, ինչպիսիք են նրա երեկոյան աստվածաշնչյան ուսուցումները ուղիղ եթերով, քարոզները, ինչպես նաեւ կարող եք հարցեր ուղղել Էնդրյուին ուղիղ եթերով։ Պարզապես հավանեք մեր Facebook-յան էջը, կիսվեք դրանով մարդկանց հետ, մասնակից դառնալով ավետարանի տարածմանը։ Կցանկանայի տեղեկացնել, որ այժմ ունենք տեսալրատվություն, որին հորդորում եմ բաժանորդագրվել։ Այստեղ դուք կստանաք նյութեր, որոնք հասանելի չեն այլ տեղերում։ Մենք պատմությունների տեսահոլովակներ ունենք եւ մի շարք այլ բաներ, որոնք իսկապես օրհնություն կդառնան ձեզ համար։ Խարիս աստվածաշնչյան քոլեջը բոլորովին նոր ալբոմ է լույս ընծայել «Կենդանի ենք» վերնագրով։
Մի անգամ ընկերներիցս մեկի տանն էի, նստեցի դաշնամուրի առջև եւ այս մեղեդին ուղղակի ծնվեց։ Բաժանորդագրման համար կարող եք անցնել awmi.net /subscribe հղմամբ։ Աստված մեզ այստեղ է բերել, որպեսզի փոխի մեզ։ Բոլոր այստեղ հավաքվածների փնտրածը կյանքի փոփոխությունն է։ Փոխվել, աճել, վերապրել Աստծո գերբնական վկայությունները ձեր կյանքում։ Խարիսն ահռելի ազդեցություն է ունեցել իմ կյանքում, այն դռներ է բացել, որոնք ես ինքս երբեք չէի կարող բացել։ Բոլոր այն փափագներն ու երազանքները, որ սրտումդ երբևէ ունեցել ես, կարող ես իրականացնել այդ ամենը ավարտելով Խարիս Աստվածաշնչյան քոլեջը, լինի բիզնես կամ որևէ այլ տեսիլ։ Արդեն 2 տարի է ինչ այստեղ եմ եւ հիմա կյանքս առանց սրա չեմ կարող պատկերացնել։ Մեծագույն բանը, որ երբևէ կարող ես անել, միտքդ Աստծո խոսքով նորոգելն է։ Դուք հստակություն կունենաք ձեր նպատակի կանչի աստվածատուր պարգևների հարցում եւ դուրս կգաք աշխարհը փոխելու։ Ամեն։ Դու կարող ես վճռել քո ճակատագիրը։ Շնորհակալություն, որ դիտում եք ավետարանի ճշմարտությունը Էնդրու Ոմքի հետ։ Համոզված ենք, որ դուք օրհնված եք ձեր լսած ուսմունքով։ Դուք կարող եք այցելել մեր awmi.net կայքը օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր։ Դուք կգտնեք ոչ միայն այսօրվա հեռարձակման նյութերը, այլև անվճար նյութեր դիտելու, լսելու եւ ներբեռնելու համար։ Դուք կարող եք դիտել ավելի քան 16 տարվա ավետարանի ճշմարտությունը հաղորդման թողարկումները, լսել ավելի քան 14 տարվա ռադիոհաղորդումները եւ անվճար ներբեռնել Էնդրյուի գրեթե բոլոր ուսմունքները, թե ձեր, թե ուրիշների համար։ Եթե ուզում եք ավելի խորապես հասկանալ Աստծո խոսքը, ինչու չմտածել Էնդրյուի Խարիս Աստվածաշնչյան դպրոց ընդունվելու մասին։ Բացի մեր հիմնական տարածքից Կոլորադոյում, մենք ունենք այլ դպրոցներ աշխարհի տարբեր մասերում։ Եթե դուք չեք կարող հաճախել այն ձեր բնակավայրում, մենք նաև ունենք առցանց Խարիս Աստվածաշնչյան դպրոց, որի միջոցով դուք կարող եք սովորել ամենուր ձեր նախընտրած ժամերին։ Ավելի շատ ինֆորմացիա ստանալու համար այցելեք www.awmi.net կայքը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ավետարանի ճշմարտությունը դիտելու համար, ուզում եմ տեղեկացնել, որ մենք ունենք բազմաթիվ նյութեր, որոնք կարող են օրհնել ձեզ եւ ծառայել ձեզ։ Դուք կարող եք գտնել դրանք մեր awmi.net կայքում եւ որ երկրում էլ լինեք, մենք ունենք գրասենյակներ ողջ աշխարհով մեկ։ Մենք ունենք 14 օտարերկրյա գրասենյակ, բայց դուք կարող եք ստանալ նյութեր օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր մեր կայքից։ Դրանում դուք կգտնեք մեր գրասենյակների հասցեները եւ այլ տեղեկություն, որը կարող է իրական օրհնություն լինել ձեզ համար։ Հիշեք awmi.net բազմաթիվ նյութեր օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր, այնպես որ օգտվեք դրանցից, մեր կայքն օրհնություն կլինի ձեզ համար։ Էնդրու Ոմքի ծառայությունն ունի գրասենյակներ ողջ աշխարհում, որտեղ էլ դիտեք ավետարանի ճշմարտությունը հաղորդումը, դուք կարող եք կապ հաստատել մեր ծառայության հետ։ Մոտակա գրասենյակը գտնելու համար այցելեք www.awmi.net կայքը եւ սեղմեք կապ մեզ հետ բաժինը։ Անպայման միացեք մեզ ամեն օր նույն ալիքով դիտելու համար ավետարանի ճշմարտությունը հաղորդումը Էնդրու Ոմքի հետ։